Դուք համաձայն եք, որ եթե իշխանապետություն չներ, այդպես էլ դուք չեք իմանալու, ինչով էր զբաղված Մամվել Գրիգորյանը։ Ես ոչ իմանալու։ Իսկ ընդհանրապես մեր կազմում ասում են շատ բան նման գործակների մեջ դիրքորոշում արդեն ապտարի։ Նկատինի ձեր դեմ։ Իմ դեմ։ Այո։ Վախ են, որ հնարավոր մի օր կան ձեր հետևից, կամ ձեր ընկերների հետևից։ Ես վախ չունեմ։ Իսկ ընկերների մասին ամեն մեկը իր ձեռքում է։ Պարոն Գևորգյան, դուք եք այդ դեմքը վիրավորողներից մեկը, ես չգիտեմ գործընկերներից հարցրել եմ դա թե ոչ, ամեն դեպքում ճիշտ է։ Գնա դեմ քվարկողներին հարցրա, ես եթե շատ ես ուզում անաս, այդ կախնի քվարկությունից կողմեմ քվարկում։ Բան կյանքա շոգ են ձեր համար այդպես անյութահարձի, շատերն ասում են շոգ էր իրենց համար զարմացած։ Իհարկե, իհարկե։ Իսկ դուք մտերիմ չեք, պարոն Գրիգորյանի հետ։ Ոնց կարող մտերիմ չենք, եթե մի մարզի բնակիչ ենք, 100 տարվա գեներալ է, երոս ոնց կարող։ Դուք չգիտեիք, որ թալանում էր նա բանակի Կամ նկատացիք եք այդ մեքենաները կամ որ իշմիածի նպատակ դեր վերցրել ասացի Բոնակրյական ատարը